Բարև ձեզ, Շողակաթ հեռուստաընկերության եթերում տաղավարում շարքի հերթական հաղորդումն է, եւ մենք այսօր հյուրընկալել ենք Հայաստանի ազգային հերոս Վագն Ասատրյանի անվան հերոսների վերականգնողական կենտրոնի հիմնադիր Սուրեն Արենցին։ Սուրեն, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Մեր հաղորդաշարի ֆորմատը, հա, ենթադրում է կրթության եւ գիտության հիմնախնդիրների արծարծում։ Ինչ որ իմաստով գուցե թե չի համընկնում այսօրվա մեր զրույցի կամ չի համընկնելու, բայց ես երբ որ տեսա, որ դուք այդ ձեր կենտրոնում, նորաբաց կենտրոնում նաև ունեք կրթական ծրագրեր, հասկացա, որ մենք կարող ենք նաև ընդհանուրի մասին խոսել, որովհետև գիտեմ, որ հսկայական գործ է կարել։ Օրերս դռները բացեց, հա, հոգեբանական խնդիրներ ունեցող մեր զինվորների, որոնց դուք այդպես հերոսներ անուն եք տվել, վերականգնողական կենտրոնը։ Ես գիտեմ, թե ինչ դժվարությունների միջով անցա, ես գիտեմ, որ շատ շատերը չէին հավատում, որ կարող եք այդպեսի մի բան ստեղծել, բայց շատերն էլ հավատացին, հակառակ դեպքում չէր լինի։ Սուրեն, ուզում եմ հարցնել, ինչպես, ինչ էր դա ձեզ համար, այդպես մի տեսակ պարտքի զգացում, չգիտեմ, ընկերների, հենց այդ նույն զինվորների առջև, թե հայրենիքի առջև, գաղափարը ինչպես հղացաք եւ ինչի հենց ազգային հերոս ճանաչել եք անձամբ Վահագն Ասատրյանին։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Նախ ասեմ, որ ամբողջությամբ համապատասխանում է կրթական ծրագրերի շուրջ խոսելը, որովհետև մեր կենտրոնը նաեւ զբաղվում է հոգեբաններին կրթելով, այսինքն մենք գլոբալ առումով եւ բուժում ենք եւ կրթություն ենք տալիս։ Ես չէի ասի, որ գաղափարը այնպեսին էր, որ օй, ես ազգանվեր, ինչ որ մի բան, ոչ, ինձ թվում է ցանկացած ոք պարտքի զգացում ա ունենում եւ փորձում ա արժանի լինել այն հողին, որտեղ որ ինքը ապրում ա։ Գոնե որ իմ տղաների հետևից միայն լավ բան խոսեմ։ Եվ լինելով ռազմական լրագրող, 2016 թվականից գաղափար կար, ինչ որ մի կերպ այս պետության ապրիլյան պատերազմից հետո, այսինքն ինչ որ մի կերպ պետության մեջ զինվորի կողքին կանգնել։ Զինվորի կողքին ռազմական չէի կարող կանգնել, որովհետև մասնագիտությունս թույլ չի տալիս։ Որպես օպերատոր երկար տարիներ աշխատելով, հասկացա, որ ինձ չի բավարարում այդ, այսինքն միայն նկարելով ես չեմ կարողանում այդ զինուժում կարող։ Զինուժում, այո, ծառայությունս էլ եմ այնտեղ անցել եւ դիրքերում շատ նկարումներ են կարել։ Եվ ցավոք 44 օրյա պատերազմից եկած ազդակները, որոնք որ մենք ստանում ենք, որովհետև մեր ընկերությունը դեղորայք եւ վիրահատական միջոցներ էր ուղարկում, եւ ասեմ, նշեմ, որ եկեղեցու միջոցով մենք կարողանում ենք գնդերեցների միջոցով ուղիղ ուղղորդված օգնություն ցույց տանք եւ ստանում ենք այդ արյունոտ թղթերը, որտեղ որ գրված էր, թե կոնկրետ ինչեր են պետք, եւ այդ օրը, այդ օրվանից սկսած, առաջին իսկ օրվանից սկսած պատերազմը այնտեսակ մեծ ընթաց կա ունեցել, որ ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները, ովքեր մեր հետ համագործակցում էին եւ այդ դեղորայքը հասցնում էին տեղ, մեզ սարսափելի բաներ էին պատմում պատերազմի մասշտաբների հետ կապված։ Եւ տարածաշրջանում այն զին տեխնիկան, որ օգտագործվեց մեր գլխին, սա բերեց հոգեբանական լայնածավալ խնդիրների, թե հրամանատար կազմի մոտ, թե կամավորների մոտ, թե զորքի մոտ, ովքեր որ կռվում են, որովհետև այլ հարցը ավտոմատով կռիվ տաս եւ այդ ժամանակահատվածը հասկանաս, թե ինչպես են կողքիդ ընկերները վերանում, հա, ոչնչանում աչքիդ առաջ, բառույթի իմաստով ոչնչանում, այս պատերազմի ընթացքում massական ոչնչացման զենքեր են կիրառվում եւ ցախելագարությանը հասցրել զորքին, որովհետև մարդիկ գնում են հարյուրներով եւ մեկը շուրա գալի տեսնում է ոչ մեկ չկա իր կողքը, որովհետեւ այդ բայրակթարների, այդ ֆոսֆորային զենքերի, չգիտեմ, սարսափելի այդ զգացումը ունենալուց հետո ես հասկացա, որ այս մարդիկ եթե վերադառնան, տա աստված այս քանակի գոնե մի մաս եթե վերադառնա, այս տղերքը կյանք չեն կարողանալ ու մտնեն, որովհետեւ ամպուտացված զինվորին պրոտեստ տալով դու դեռ չես բուժում իր կյանք մտնելու խնդիրը, որտեվ եթե այդ տղան չի կարողանալու աշխատել, հասարակության մեջ չի ընդգրկվելու, հոգեբանորեն պատրաստ չի լինելու, իր վախերի հետ կռվելու է, եւ դրա համար մենք հասկացանք, որ հոգեբանական վերականգնողական նեղ մասնագիտացված մի կենտրոն է պետք, որտեղ որ մարդիկ պիտի գան միայն հոգու վերականգնումամբ զբաղվեն։ Ուրախ եմ, որ զուգահեռաբար կա զինվորի տունը, Քոքսի վերականգնողական կենտրոնը, Սարգսիսի Ստեփանյան կենտրոնը, որը նույնպես կոչվում է հայ երոսների վերականգնողական կենտրոն, բայց այս կենտրոններին պետք էր մի կենտրոն, որ այդ մարդկանց առելի առած աշխատանքը բերեր բալանսի, կենտրոնացներ այդ մարդկանց, որովհետև մենք խշվում ենք զինվորների հետ, որոնք որևէ ֆիզիկական խնդիր չունեն, բայց մարդը 18-19 տարեկան կորցրել է ապրելու հանդեպ ցանկությունը, երեխաներ ունեցող հրամանատարը, հա, նռնակը քաշեց եւ ընտանիքի հետ տրակացրեց իրեն։ Զինվոր կար, որին պատերազմի ընթացքում ծնողները հետ էին բերել, հաջորդ օրն իմացել էր, իր զորախումբը չկա, ինքնասպանություն գործեց։
աղջիկը օրը ցերեկով ինքնասպանություն է գործում, բանում, այգում։ Սրանք դեպքեր են 2021 թվականի դատախազությունն անգամ որ ամենազուսպ մարմինն է բոլոր երկրներում հայտարարություն է տարածում, ասում ժողովուրդ, մեզ մոտ ինքնասպանությունների մեծ մասը կապված է 44-օրյա պատերազմի հետ։ Եվ այս մարդկանց թողել, ես կարծում եմ, չէր կարելի, եւ ասեմ ձեզ, գաղափարը աննորմալ մի գաղափար էր, բարի բոլոր իմաստներով առանց չակերտների, որովհետեւ մենք ստեղծում էինք մի բան, որից ոչ մեկ պատկերացում չուներ։ Մենք ռակետ էինք ստեղծում, որը պիտի թռնի լուսին ու Հայաստանից պիտի թռներ այդ ռակետը։ Եվ մենք եւ չենք ասում միայն լուսնով ենք բավարարվելու, մենք այլ մոլորակներ ենք ուսումնասիրելու։ Եւ այսօր բարեբախտաբար 7 ամիս անց մենք գտանք այդ ոչ նորմալ գաղափարակից մարդիկ, որոնք որ մեր ընկերները չէին, անծանոթ մարդիկ էին, մարդիկ, որոնց մեծ մասը Հայաստանում չէին ապրում, մարդիկ կային, ովքեր Հայաստանում չէին էլ եղել, առհասարակ չգիտեին այդ Արցախը որտեղ է։ Գաղափարով ոգևորվեցի։ Դու հայերի մասին ես խոսում։ Հայերի մասին եմ խոսում։ Ազգությամբ։ Այս վերջերս օգնություն ենք ստացել Աֆրիկացուց, որի կինը կանադացի է, բացարձակ հայի հետ որևէ կապ չունի։ Եվ ի ուրախությունից մենք կարողացանք մարքեթինգ անել այն տեսակ, որ զինվորը չկար կենտրոնում։ Մենք խնդիր էինք դրել հոգեբանական բուժում անցնող տղային մարքեթինգի կենտրոնում չդարձնել, որովհետև մեր խնդիրը միայն զինվորը չէր։ Մենք ուզում ենք նաև հոգեբանական կրթություն մտնել։ Այսինքն շահարկվեր զինվորը։ Շահարկվեր զինվորը, որովհետև տեսեք լրագրողները իմ հետ հաճախակի վիճում են, իմ ընկերները ասում են՝ «Բայց ո՞ւմ ասեն նյութանենք» եւ այլն, եւ այլն, ասում են՝ «Այդ տղան բժվում է»։ Այդ տղային վաղ աղջիկ չեն տալ, որովհետև մեր հասարակությունը դեռ պատրաստ չի ընդունելու հոգեբանական խնդրով մարդուն։ Հոգեբանական խնդիր ունեցող մարդը մեր հասարակության մեջ արդեն ոչ ճակերտներով գիժ է համարվում։ Մենք ինչ անենք, այս տղերքին վերել ենք օգնելու թե խանգարելու։ Եվ նաև խնդիր կար հոգեբաններ վերապատրաստելու, որովհետև եթե դու մի բան ես անում, չես կարող շքեղ շենքեր սարքես եւ նստես հիանաս քո շենքերով։ Լավ, բա ովքեր են բուժելու։ Այսինքն դուք տեսակ որ չկա կադրային այն բազան, որոնք աշխատի եթե։ Կադրային այն բազան, որոնք աշխատեին տղաների հետ ղեր ժամանակակից հոգեբանական բուժում անցկացնելու մեթոդիկաներով, որովհետև բարեբախտաբար կային մասնագետներ, ովքեր պատերազմների միջով անցել էին, տղերքին օգնել էին, մինչ օրս էլ անվճար աշխատում են, բայց մենք միտում ունենք եվրոպական, ամերիկյան, ռուսական մոդելը բերելու, ինչպես ասում ենք, չէ՞, Վիետնամի սինդրոմ։ Մենք ուզում ենք այդ սինդրոմը հասկանանք, իսկ այդ սինդրոմը հասկանալու համար դուք պետք է ունենաս այդ սարքավորումները։ Երկար բանակցություններ ունեցանք, հոգեբաններից մի մասը գիտական աշխատանք արեցին, որպեսզի այդ VR տեխնոլոգիաները մենք կարողանանք ունենանք, եւ այսօր ունենք որոշակի հատված, որ կարողանում ենք հոգեբանական վերականգնում անենք զուտ ճշգրիտ ախտորոշմամբ։ Այսինքն դուք գալիս եք ոչ թե իմ հետ զրուցում եք, այստեղ հոգեբանի պրոֆեսիոնալիզմը զուտ տեխնիկական միջոց է անգամ, որ ինքը տեսնում է թե ինչ ազդակներ են, այսինքն հոգեբանական լաբորատորիա վերածվում այս ամեն ինչը, որ մարդը գա, ինքը կարող է զրույցի ընթացքում չկարողանա բացվել, հա, իներտ մարդ է, չի կարողանում խոսի։ Եվ բարեբախտաբար ինձ թվում է գոնե մի սիգնալ տվել ենք, ինչ որ մի կարմիր գիծ տվել ենք, որից հետ ներքև չենք թույլ տալու, որովե մեկը իջնի։ Փորձելու ենք, պայքարելու ենք, անգամ պետական մարմինների հետ ենք աշխատում եւ փորձում ենք պետական մարմիններին էլ հասկացնենք, որ նույն վիրահատական սենյակը ոնց որ ախտահարված է եւ այնտեղ տարբեր մասնագետներ են աշխատում մեկ մարմնի հետ, այստեղ էլ տարբեր մասնագետներ պետք է աշխատեն մեկ մարմնի հետ, բայց այդ ամբողջը պետք է լինի հոգեբանական կրթության շրջանակում։ Սույն, ես հենց հասկացա, որ հա, նախ հարցը անպատասխան մնաց, թե դուք ճանաչել եք ազգային հերոս Վահագնը։ Մենք Վահագին ճանաչել ենք, Վահագի կնոջ հետ ենք մոտ եղել, մեզ հետ համագործակցություն ա ունեցել տուրիստական ոլորտում, հեռուստատեսային մարքեթինգային առումով, եւ հաճախակի հանդիպումներ Վահագի հետ ունեցել ենք։ Ասեմ, ինչու ընտրեցինք Վահագին, որ ոչ թե որ ինքը ազգային հերոս էր եւ այլն եւ այլն, երկար ժամանակ շփվել ենք ազգային հերոսի եւ հատուկ ջոկատայինների տղաների հետ, ովքեր մեր ընկերներն էին, եւ մենք տեսնում ենք, թե պատերազմի ընթացքում եւ առհասարակ միջև պատերազմ ինքը զինվորների հետ ինչ հոգեբանական աշխատանք էր տանում։ Վահագը սիմվոլ էր զինվորի հետ հոգեբանական աշխատանք տանելու, պատերազմը ճիշտ ներկայացնելու, պարտությունը ճիշտ ներկայացնելու առումով մեզ համար սիմվոլ էր, եւ մենք որոշեցինք այս առումով իր անունը անմար պահենք։ Սուրեն, ես չկան հասկացա այնուամենայնիվ Հայաստանում դուք գտաք այն մի քանի հոգեբաներին, որոնք վերապատրաստային ավելի մեծ քանակությամբ մասնագետների, փարկասովոր գոնե նրանց կթելեք, այո։ Այո, ունենք ծրագրեր են նրանք դասավանդում։ Ինչ են յուրացնել տալիս մնացածին։ Մեր հոգեբանները վերապատրաստված էին
արդեն մինչև պատերազմը, բարեբախտաբար այդ մարդկանց մենք հնարավորություն տվեցինք զուգահեռաբար մյուս կենտրոնների հետ գալու եւ աշխատելու մեզ մոտ, որտեղ մենք կարծում ենք այնքան քիչ մասնագետ կա, որ չի կարելի սեփականը շնորել այդ մասնագետներին։ Լեռնային Հայաստանում գործող ծրագիրը կար պետական անցած տարի, եւ այդտեղ մասնակցող հոգեբանները ցանկություն հայտնեցին միանալու մեր ծրագրին, եւ մենք էլ օգնեցինք իրենց, որպեսզի շարունակեն իրենց վերտավերապատրաստումները։ Մի քանի երկրներ կան, ովքեր որ հոգեբանական առումով լուրջ ներդրում են ունեցել աշխարհում։ Այդ երկրներից մեկը Ամերիկայի Միացյալ Նահանգներն է, որտեղից սարքավորումները գալիս են ճշգրիտ չափորոշիչներով, հագեցած մեթոդիկաներով։ Այդ երկրներից մեկը Եվրոպան է, կոնկրետ Ֆրանսիայի մոդուլը մենք վերցրել ենք, որպես ինքը սոցիալական աջակցության եւ կրթական ծրագրերի միջոցով մարդկանց բերել հոգեբանական բուժման։ Ինչ ենք անում։ Մոդուլն ինչ ասում, ասում է, եթե մարդուն բերել ես չես կրթում, դու չես կարող նրան համոզես, որ ինքը կարող է բուժվի։ Որտեղ եթե մարդը չի գիտակցում, որ այդ դեղահաբը խմելով ինքը բուժվելու է, այդ դեղահաբը օգուտ չի տալու։ Իսկ սա կրթական ուղեղի հետ կապված ազդակ է։ Եվ երկրորդ ինչ ենք ասում, ենք ասում ենք, եթե զինվորը կրթված չի, նա պատրաստ չի հասարակություն մտնելու իր գիտակցական ամբողջ ներաշխարհով պոտենցիալով, եւ ինքը չի կարող ընկալի թե պարտությունը, թե հաղթանակը, երկու դեպքում էլ ինքը շահարկելու է։ Հիմա ցավոք ունենք նաև անհարկի հերոսացման դեպքեր։ Սա կրթության պակասի խնդիր է, այսինքն մարդիկ չեն կարողանում հասկանալ, որ իրենց տղան, մյուսի տղան, մյուսի տղան պետք է տարանջատել։ Սա կրթության պակաս է։ Եվ տղաները հոգեբանական բուժում ստանալուց հետո, երբ որ աշխատանք չեն կարողանում գտնել ճիշտ դարձր աշխատավարձ ստացող, սա նույնպես կրթության պակաս է։ Հիմա մենք դրանք գանք, ես ուզում եմ ձեզից իմանալ, մոտավորապես պատկերացում ունեք կա որևէ վիճակագրություն, թե ցավալի վիճակագրություն ունենք։ Այո, թե ինչքան են լինելու ձեր շահառուները, ինչքան մարդ, ինչքան զինվոր ունի այդ հոգեբանական վերակա։ Բացերից մեկը նաև որ պետությունը չունի որոշակի հաշվարկ, թե ամպուտացված զինվորների ամբողջական հաշվարկ, թե հոգեբանական խնդիր ունեցող, բայց հաշվարկները, ազդակները ցույց են տալիս 12000 եւ ավելի հոգեկան խնդիր ունեցող միայն զորքի մեջ։ Որտեւ եթե մենք հաշվում ենք հրամանատար կազմը, հաշվում ենք պատերազմի մասնակից կամավորների թիվը, որ հրապարակվել է, հաշվում ենք անհետ կորածները, վիրավորում ստացածները, եւ հաշվում ենք զոհվածների պետության տված անգամ թիվը, որը որ կարող է ուրճանա, հա, այս դեպքում 12000-ը մենք անցնում ենք։ Իսկ 12000 հոգեբանական խնդիր ունեցող անձին մեր կենտրոնը եւ մեր նման 10 կենտրոն կարող է սպասարկել ամենաշատը ամսական 100 անձի։ Տեսեք, մենք քանի տարում այս թիվը պիտի լրացնենք, որ կարողանանք անցնել։ Ել չեմ ասում հասարակության ցանկացած մարդ, ով ուղղակի առնչություն ա ունեցել պատերազմի հետ, պատերազմից հետո ունեն հոգեկան խնդիրներ որոշակի առումով։ Եթե ամբողջ ազգը, երկիրը, ժողովուրդը համացանցը չի անջատվում կանաչ կոճակների ակտիվացման, մարդիկ դեպրեսիաների մեջ են, չեն կարողանում հասարակություն, առաջ եթե վթարը էր ունենում, ամենատարական օրինակը, դուրս էին գալիս, սպասում էին ապային։ Հիմա կոնֆլիկտները շատացել են, մարդկանց նյարվերը այլևս քայքայվել, եւ դա պատերազմի հետևանքն է, որ մեր հասարակությունը պատերազմից առաջ լուրջ չէր վերաբերվում սրան որպես կրթական, եւ հիմա էլ լուրջ չի վերաբերվում։ Սուրեն ջան, ես տեղակ, հա, մի հատ ասեք, թե հիմա ինչ փուլում է, ես կարծեմ այդտեղ նաեւ ջրվեժը կառուցվում, էլի ինչ որ տես սրա, ինչ փուլում է եւ ինչ ունեք։ Մենք հիմա մեծ աշխատանք ենք կատարում, որպեսզի բացենք գրադարան եւ IT բարձր տեխնոլոգիաների կենտրոն, որովհետեւ եթե մի վայրում գիրք չեն կարդում, այդտեղ կրթությամբ զբաղվելը անիմաստ է։ Ես լավ, հիմա հերթով գանք, գրադարանին հիմա կհասնենք։ Ես տեսա, որ ձեր ծրագրերը նայելով տեսա, որ դուք նաեւ IT կրթություն եք տալու ձեր շահառուներին, հա։ Այո։ Ինչ կրթություն է դա եւ հետո իրեն կարողանալու են այդ ստացած կրթության համապատասխան աշխատանք գտնել։ Տեսեք, մենք խնդիրը դրել ենք հետեւյալը, որ եթե մենք անգամ սովորեցնում ենք երկու վարսավերի, պարտադիր դիմանանք այն վարսավերանոցը, ով այդ երկու տղային ընդունելու աշխատանքի եւ պատրաստ է լինելու 1 տարի հետո այդ կադրը լրացնելու։ Այսինքն անհարկի կրթություն չի կարելի տալ։ Անցած տարի քառակողմ պայմանագիր կնքեցինք մի քանի ընկերությունների հետ, ես զբաղվեցինք IT բարձր տեխնոլոգիաների կոչվում արեստական բանականություն, machine learning, եթե չեմ սխալվում, եւ արդեն ունեինք այդ ընկերությունները, ովքեր որ այս տղաներին ավարտելուց հետո ընդունում են աշխատանքի։ Այս պահին Մերաբյան հիմնադրամը այդ տղաների մեծ մասին ընդունել է աշխատանքի։ Նրանք նախնական միջև պատերազմը, նախնական ինչ որ դիտելիքներ եւ կրթություն ունեին դիտելիքներ, որովհետեւ արհեստական բանականությամբ չեն կարող զբաղվել այն IT տեխնոլոգիաների տղաները, ովքեր տարական դիտելիքներ չունեն։
բայց մի մասը ծրագրի կեսից անցան ավելի թեթև ծրագրերի, հա, այնտեղ կոդերի գրում, կայքերի պատրաստում, անիմացիոն որոշակի բաներ, քանի որ երիտասարդ դացած պատերազմ էր սա տղաների մասնակցության առումով, մենք չենք կարող անկգալել այդ սերունդը, որովհետև 18, 19, մաքսիմում 20 տարեկան տղան ծերա համարվում է սորվա վիճակագրության մեջ։ Այդ տղաներին մենք առաջարկեցինք մի թեթև ավելի թեթև կուրսեր, բայց անցնելու առաջ հնարավորության, որտեղ եթե կա ընկերություն, որը իրան աշխատանքի է ընդունելու, դու չես կարող ինքնախապեությամբ զբաղվել, եւ ասես զինվորա մի քիչ լավ 5-ը 6 դնեմ բալային համակարգ, խիստ բալային համակարգով տղաները 60%-ը անցան քննությունները, այն 40%-ը նորից կրթվելու հնարավորություն ստացան, բայց այս տարի զուգահեռաբար որոշակի աշխատանք կունենան, իրենք թեթև աշխատավարձներով կունենան աշխատանք, եւ նաեւ ապահովեցինք կրթաթոշակով Արեն Մեհրաբյան հիմնադրամը, որի տղան Մեհրաբյանի տղան մեր Արենը զոհվել էր պատերազմի ընթացքում, հիմա Մհերը մի աննորմալ պրոյեկտ է անում, կրթական ծրագրեր է անում, այդ տղաներին որդեգրել է եւ թոշակներ է տալիս, որպեսզի այդ տղաները փողի մասին չմտածեն, կան կրթվեն։ Եվ IT, որ մենք ասում ենք, չենք ասում այն տեխնիկական։ IT կրթություն ենք ասում, ճշգրիտ տիեզերագնացության հետ կապված, հա, տիեզերական մեքենաների ճշգրտությամբ մոդելավորումներ են տղաները սովորում։ Սուրեն ջան, ինձ հետ ակրում էր նրանք ամեն ինչ զրոյից են, ասենք ոնց որ պատկերացրու դպրոց ավարտած շրջանավարտը, դպրոց շրջանավարտը, թե իրենք համալսարանում պոլիտեխնիկում ինչ որ զրոյական մակարդակից սկսած, միջև անգամ համալսարանում սովորած։ Որտեղից եք վերցրել այդ ծրագրերը։ Ոսկեր են դասավանդել։ Իրենք են գալիս դիմում։ Հետաքրքիր բան է, մեր զինվորների հետաքրքրվածությունը շատ մեծ է կրթվելու։ Ոչ մի վիրավոր, որևէ մի վիրավոր տղա չեմ տեսել, որ ասենք իրան առաջարկես կամ կես բերան լսած լինի, չգա ասի ես ուզում եմ սա անեմ։ Ֆանտաստիկ բան այդ տղաների մոտ։ Ես կարծում եմ ողջ երկիրն է հասկացել, որ մեր պարտության հիմնական պատճառներից մեկը մեր կրթության, հա, անլիարժեքությունը, հա, վատ կրթությունն է։ Մեր խնդրը կրթությունն է երկրի։ Այո։ Եվ հատկապես ես մտածում եմ, որ հենց այնտեղ եղածները եւ այդ ինչ ասեմ, այդ կործանիչ, այդ բաները տեխնիկան ծշամու տեստելով շատ ավելի լավ պիտի դեծ առակայորեն հասկացած լինեն, որ տեղը վրեժ լուծելու խնդիր ունեն, եւ մենք հիմա փորձում ենք այդ վրեժի բանը տանենք դեպի կրթություն։ Մենք ասում ենք, արի խելքով վրեժը լուծին, մի գնա դու սահման, արի մի բան սարքենք, որ ինքը քողությամբ կգնա սահման, արի քեզ դիվանագետ պատրաստենք, դու գնա հարաբերությունների ժամանակ այդպես քո վրեժը լուծի, իհարկե չի նշանակում զոր պիտի ունենան, բայց մի մասին ինչ ուզում ես արա, ինքը ասում է ինձ շուտ բուժեք, ես գնում եմ դիրքեր։ Ինչ պետք է ամեն ինչ, ինձ առողջացրեք, այդ մասայի համար էլ ունենք կրթական ծրագրեր, նայել ասում է պրոֆեսիոնալ զինվորական կրթություն, նրան էլ փորձում ենք Արտասամանյան մասնագետների հետ ծանոթացնենք, որպեսզի ինքը անցնի ավելի պրոֆեսիոնալ բանակի, Հայաստանից ավելի պրոֆեսիոնալ կրթական առումով եմ սա ասում, եւ տղերքի կենսամակարդակը շատ ցածր է, շատ-շատ ցածր է, որտեղ դպրոցը չավարտած մարդիկ կան անգամ, որոնք որ կամավոր գնացել են եւ խնդիր են ունեցել, դպրոցական տարիքի տղերք շատ ունենք, ունենք առաջի, երկրորդ կուրս ունենք, եւ այն կամավորների մեծ մասը ավելի երիտասարդներն են, ովքեր որ ունեցել են այդ խնդիրը, մարդիկ կան մասնագիտությունները փոխում են, գալիս են, մենք իրան ասում ենք, գիտես դու ակտիվ տղա ես, այս պասիվ մասնագիտությամբ չես կարող, արի մի հատ սա փորձի, 2-3 ամիս դասավանդումից հետո մարդ հասկանում է, սխալ մասնագիտություն է ընտրել, եւ հաճույք է ստանում այս նոր մասնագիտությունից, մարդիկ կան գաղափարել չունեն, որ աշխարհում նման մասնագիտություններ կան, որ կարող են տունը նստած գումար վաստակի, շփվի, գիտությամբ զբաղվի, որտեվ մենք այս տարիների ընթացքում սպանել ենք մեր մտահորիզոնը։ Ինձ հետաքրիր է, թե այդ դասընթացները, որ լինելու են, ասենք կրթություն, որ ստանալու են, դա լինելու է, դասընթացներ ընթանալու են հենց վերակազմողական կենտրոնում, դուք համապատասխան այդպես լսարաններ եք ստեղծել, թե ուղղակի պայմանավորվել եք ինչ-որ բուհերի հետ, որտեղում տեսեք, միջև վերանորոգում սկսելը մենք արդեն պայմանավորվածություններ ունեցել էինք, թե Արեն Մեհրաբյանի, թե համալսարանների հետ, որպեսզի տղերքը չսպասեն շինարարություն լինի, որտեղ ժամանակ չկար։ Հիմա զուգահեռաբար այդ ծրագրերը արվում են տարբեր հիմնադրամներում։ Շուտով մեր նոր շենքը, որ ավարտվի, արդեն մենք կրթական ծրագրերի մեծ մասը արդեն պատրաստի, կվերցնենք, կտեղափոխենք, եւ տղերքը ոչ միայն կկրթվեն, նաեւ արդեն աշխատանք կունենան։ Եվ մենք այնպես ենք արել, որ գործ վերցնողը պատվիրատուն եւ գործ տվողը լինի նույն տղամարդը, այսինքն նույն պատերազմի տղերքը, մենք մի մասին կրթում ենք որպես գործբերողներ, մի մասին կրթում ենք որպես գործ անողներ, եւ այս արտադրանք տվողներ, արտադրանք տվողներ, եւ այս իրար հետ շատ լուրջ համագործովհետեւ երկուսն էլ նույն հոգեբանության տեր մարդիկ են, այն մեկը հղպացած չի, այս մեկն է շատ նվաստացած չի, երկուսն էլ նույն գիտակցական մակարդակն ունեն եւ իրար հետ լավ են համագործակցում, հիմա այդ փորձը ունենք Արեն Մեհրաբյան հիմնադրամում, տղերքի մի մասը պատվերա բերում, մի մասը պատվերա կատարում, եւ ֆանտաստիկ արագությամբ
ճշգրտությամբ եւ հմտությամբ։ Անկամ արտասահմանից մարդիկ գալիս են, մեհրաբերան ասում են, արդյոք եթե այդ տղերքն են, դուք էլ որ գնաք, ասում են, ոնց էս տղերք 3 ամիս հետո էս մոդելը սարքել են։ Ես էլ եմ զարմանում, բայց ֆանտաստիկ առաջ խաղացում են։ Տղերքից շատերը այս տարի արդեն որպես դասախոս հանդես կգան։ Կսովորեցնեն մյուսներին, ովքեր որ ունեին այդ բագաժը եւ մենք ավելացրել ենք մեր ընկերների հետ միասին, Արենի, մյուսի, Մերաբյանների, իրանք կգցեն արդեն դասավանդել։ Սրան հիմա կան գրադարանին, այդ գրադարանը, որ նպատակ ունեք հիմնադրելու զուտ, հա, IT ոլորտի կրթության գրականություն է լինելու, թե լինելու պարզապես գրադարան, որտեղ նաև գեղարվեստական գրականություն, ինչի համար եմ այդ մասին ասում, որովհետև ուզում եմ նաև այստեղ օգնած լինել, հա, ծառայությունը առաջարկել, ես կարող եմ իմ ընկերների միջոցով գեղարվեստական մի մեծ, կարծում եմ բոլորը սիրով մեզ իրենց գրքերը կնվիրեն եւ պիտի մի բանել ուրախ լինեմ, որ այդպեսի կարդալու են։ Շնորհակալ կլինեմ, մենք մեկ շենքի մեջ ապակեպատ կիսելու ենք, ձախ կողմում լինելու է IT տեխնոլոգիաների տղաները, աջ կողմում լինելու է գրադարանը։ Ինչու ենք այդպես արել, որպեսի ժամանակակից կրթություն եւ ոչ ժամանակակից, այսպես ասած, ճակերտների մեջ, հա, գիրքը, որ մենք համարում ենք ոչ ժամանակակից, միշտ իրար կողք լինեն, որպեսի իրար հանդեպ սեր առաջանա, շահագրգռվածություն։ Գրադարանը լինելու առհասարակ գրադարան, կլինի դա ժամանակակից արվեստին կամ ժամանակակից կրթությանը վերաբերվող, թե հին գրականություն, համեմատաբար, հա, ավելի անտիկ ժամանակաշրջանի գրքեր կլինեն այնտեղ։ Եվ մենք ինչ ենք ուզում անենք, մենք հետևյալ բանն ենք ուզում, ուզում ենք տղաներին կրթաթոշակ տանք գիրք կարդալու միջոցով, ով քանի գիրք կկարդա, ով ինչքան կպատմի այդ գրքի մասին ժողովների, իր ընկերներին, այնքան բարձր կլինի այդ հոգեբանական բուժման մեթոդը, թե ուղղակի շահագրգռման բուժման մեթոդը, սա գրքի հանդեպ սերը վերադարձնելու մեթոդը, սա որպես մուրացկանություն տղաներին գումար չտալու մեթոդներից մեկն է։ Նույն կերպ IT տեխնոլոգիաներն ամենք իրան ասում են, կստանաս կրթաթոշակ, բայց եթե սովորես, որ օրը դուրս եկար, չստանա կրթաթոշակը, կստանաս կրթաթոշակ, եթե համաձայնվես բուժում ստանաս, կստանաս այդ բուժումը, մենք կապահովենք քո ընտանիքի, քո երեխաների որոշակի կեցությունը, հա, ոչ ամբողջությամբ, կապահովենք քո աշխատավարձը, ով գալիս է բուժման, մենք իրեն աշխատանք ենք առաջարկում, ասում ենք, էս մակարդակների աշխատանք կա, բայց մի ցավալի բան կա այս աշխատանքի հետ կապված, մենք չենք ուզում մեր ազգը դառնան միայն վարսավիրներ, վարորդներ եւ մի քիչ ավելի դրանից, հա, մենք ուզում ենք ուրիշ բանից են վախենում, մի 10 տարի հետո մեր ամբողջ ազգը IT-ի կալինելու, այդ էլ չենք ունենալ, այդ վտանգը կա, 10000 եւ ավելի աշխատատեղի կարիք կա, այդ վտանգը կա, ես ձեզ ասեմ, մենք IT տեխնոլոգիաների մասով շուկայում, համաշխարհային շուկայում միջինիս ցածր մակարդակի պատվերներ ենք ընդունում, այդ գովազդը պարզապես, որ մենք չենք տեսե եղավ, լուրջ մասնակետ Հայաստանում գրեթե շատ քիչ կա, այսօր նույն Մերաբյան հիմնադրամը լուրջ պատվերներ է պատրաստ տա, մասնակետ չկա իրականացնելու, ոչ միայն զուտ տեխնիկական առումով, այլ նաև այնքան կրթված չեն պատվերը կատարելու, հա, այսինքն մակարդակի խնդիր կա այս ոլորտում, որ սովորական մեբել սարքողի պես խափում են ժամկետները, այդ որակի չեն տալի, զզվում են մարդիկ արդեն, ասեն կայք են պատվիրում, մի ամսով փոխարեն տարի ու կես է տևում, սա էլ է կրթվածության պակաս, նաև այդ տղաները ոչ միայն պիտի այսպես նստեն կնոպկաներ չխչխկացնեն, այդ տղաները զուգահեռապես պիտի գիրք կարդան, մենք ասում ենք պարտադիր IT-ս ուզում սովորես, այսքան գիրք պիտի կարդաս, այս ինչի գիրք պետք արդյոք, մեր ժամանակակիցներին չեն ճանաչում շատերը, այսինքն մենք ապրում ենք, շրջում ենք, մենք առհասարակ մեր ազգը սիրում է, չէ՞, մահանան, հետո ասում են՝ «Վայ»։ Բայց այս խնդիրը կա եւ մենք փորձում ենք մեր հոգեբանական կենտրոնում կրթություն եւ բուժում, սրանք հավասար պիտի գնան։ Մենք մեր հոգեբանների առաջ խնդիր ենք դրել, ասում ենք՝ «Ուզում ես ամսական աշխատավարձ բարձր, գիտական աշխատանք պետք է անես տարվա ընթացքում։ Մեկ որպես ասպիրանտ, մեկ որպես գիտությունների տեխնացում, որպեսզի կարողանանք քեզ վերցնենք աշխատանք, եթե դու գիտությամբ չես զբաղվել այս ոլորտում, ում ես պետք դու, ուղղակի զրուցակից կարող ենք, դուք կարող եք գալ զրուցել եւ ձեր անցած կարդացած գրականությամբ շատ ավելի լավ թերապիա տակ, քան այն հոգեբանը, որ սենց բլոկնոթով կնստի, ահա ձերքը շարժեց, ուրեմն այս շարժումը սա նշանակում, նաեւ ուզում ենք կրթենք այս ոլորտի մարդկան, դժվար է, մեր ազգը չի սիրում, սորել չի սիրում, կարդալ չի սիրում, մենք սիրում ենք հենց այս բերանները բացենք, այդ բանը դնենք բերանը փակենք, չեն սիրում, հոգեբաններն են գալիս են ուզում են լինում, շատերը նաև գիտեն, որ ասենք վատ բաներ են սկսելու խոսալ մեր ասցեին, մենք ասում ենք պետությունը պիտի կրթական ցենզը հոգեբանների ստուգի, չափորոշիչ պիտի դնի, այս հոգեբանը ինչ աստիճանի կրթվածություն ունի, հա, այդ չի կարելիների դպրոցի համար մի նշաձող պիտի դնի, ոնց եք դուք ասում, ասենք գրող եք,
գիտությունների տեխնացու եք, չգիտեմ, այս գրիքն եք գրեն, գիրքն եք գրեն, հնարություն եք ստացել տպագրվելու, չէ, այնպես չի, որ ուղղակի գումար ունեք, կարող եք գնալ արտասահման տպագրվել, չի, ձեր անցած ճանապարհն եք դնում, հիմա մենք ասում ենք ձեր անցած ճանապարհը կրթությունն է, դի կրթվեք, VR տեխնոլոգիա ես ուզում սովորես, օքեյ, դիսերտացիա կպաշտպանես այս գծով, թույլ կտանք VR տեխնոլոգիա սովորել, նույն ամերիկյան այդ VR տեխնոլոգիայի վաճառքի այդ մասնագետները ասում են տվեք ձեր հոգեբանը տենանք այդ ով է որ այդպես ուզում այս տեխնոլոգիա, բա որ փչացնեք այդ տղաների հոգեբանությունը, հետո ասեք որտեղ է արել, որ տեխնիկայով, այսինչ ընկերության տեխնիկայով, ու այդ ընկերությունը դառնա ինչ որ պրոնտիրների առաջ հա վնաս է Սուրեն հիմա ին վերջի հարցն եմ տալիս ես որքան հասկանում եմ հոգեբանական խնդիրներ ունեն հա ֆիզիկական այդպես վիրավորումներ ստացածները, նաև չստացածները։ Արդյոք հարմարեցված է կենտրոնը, նաև այդպես ձեր ասած ամպուտացված, հա, այդպես ոտք, ձեռք, այսինքն ֆիզիկական, հա, այդպես վնասվածքներ ստացած բուժառուների համար հարմարեցված պայմաններ են, թե դիտարկված ամեն զուտ հոգեբանական վերականգնման։ Ոչ, առաջին իսկ օրը, որ սկսել ենք շինարարությունը եւ առաջին խոփը, որ խրել ենք, խնդիրը դրված եղել եվրոպական չափորոշիչներով սարքել ամեն ինչ։ Զուգարանը, զուգարանակոնքը, պատուանակոքը, ամեն ինչը պիտի հարմարեցված լինի հնարաշարժողական խնդիր ունեցող տղաների։ Ոչ նրա համար, որ ավելի շատ գալու են նման խնդիրներով տղաներ, ոչ։ Եթե մեկ անձ գա կենտրոն եւ ուզենա, չգիտեմ, սանհանգույցից օգտվի եւ ինքը հետը խնդիր ունենա, մեկ անձ ուզենա ջրավազանի կողքը սուրճ խմի եւ խնդիր ունենա, այդ 1000 բուժված ինձ պետք չեն։ Այդ մեկ հոգուն եթե ես վնասեմ, այլևս կարամ դաթարեսնեմ կենտրոնի բուժումը։ Այս առումով կենտրոնը ամբողջությամբ հարմարեցված է հենաշարժողական խնդիր ունեցող անձանց։ Անգամ որ մտնեք հոգեբանի սենյակ, կտեսնեք պատուհանի գոքը ներքևը արված։ Կենտրոնը ավելի շատ անհարմար է սովորական մարդկանց համար, քան հենաշարժողական։ Դռները ամբողջությամբ բացվող են, պատուհանները ամբողջությամբ բացվող են, շենքը հատուկ 4 մետր բարձրությունն է պահպանած, որը որ ջերուցման ծախսա, շինարարության ավելորդ ծախսեր, բայց կլաուստրոֆոբիա կարող է մարդը ունենա։ Բուսականությամբ հագեցած է կենտրոնը, մարդը պետք է կողքը բնությունը տեսնի, անգամ պաստառները ընտրելուց հոգեբանները մասնակցել են դետալ առ դետալ։ Ընկերությունը ըղե պաստառանը վիրել, ասել ենք չենք ուզում։ Ամբիցիա գուցե կներեք, բայց չենք ուզում ձեր պաստորը, որովհետև սա խնդիր է առաջացնելու։ Բաժակները, սեղանները պետք է ամբողջությամբ հարմարեցված լինի, առաջին հենաշարժողական, երկրորդը առանձնակի խնդիրներ ունեցող հոգեբանական։ Մենք Երևանիներ տնկել ենք շենքի ետնամասում, որովհետև հադրուտի դեպքերից հետո շատերի մոտ Երևանին ստրես է առաջացնում։ Եվ խնդիր էր դրված անգամ դիզայներին, Երևանի չենք ուզում, արծաթափալ Երևանի ենք նվիրում, չենք ուզում, եղբայր, քո Երևանին մեկին կարա պրոբլեմ առաջացնի, չենք ուզում։ Այդ տղաները հետնամաս չեն գալ, ովքեր ունեն խնդիր։ Կենտրոնը հետնամաս ունի երաճապ վախերի կառավարման բուժման հետ կապված։ Ամեն ինչը փորձում ենք հարմարեցնել, անգամ անունները, որ տալիս ենք, սիմվոլիկա ենք մեջը գտնում, օրինակ երաճապ վախերի կառավարման սենյակը Քյարամ Սլոհանի անունով է։ Այդ տղան ինձ համար վախերի կառավարման եզակի օրինակ է։ Որտեվ կանգնել միջև վերջ հրամանատարի կողքը ու տեսնել, թե ինչպես են քեզ սպանում, հա, մորթում հանունք ու հայրենիքի, տղան չի կանգնել շատ հայրենիքի համար։ Իր հրամանատարի կողքն է կանգնել։ Այն մարդու կողքը, ով իր անվտանգությունը ապահովել է միջև այդ օրը։ Այդ այտենց տղերքի կրթվելու կարիք ունենք մենք։ Ես վստահ եմ, որ Քյարամը կրթված է եղել, կարդացած է եղել, որտեվ տգետ մարդու առած բան չի դա։ Ընդհանրապես տգետ մարդը չի կարող ոչինչ անել, սխրանք չի գործում տգետ մարդը։ Ուղղակի կրթության տարբեր չափորոշիչներ կան, գուցե ինքը իր հոր պատմասներով է կրթվել, մոր պատմասներով է կրթվել։ Այստեղ նաև կրթության փոխարեն կամ զուգահեռ կարող ենք նաև դասիրակություն բառը ասել։ Ինձ թվում է, այո, ես կարծում եմ դասիրակված մարդը անկիրթ չի կարող լինել։ Սուրեն, ներ հաղորդումը արդեն ավարտվել է, ժամանակը ավարտվել է, ունեք ինչ-որ բան հերոսադիտողին ասելու, կոչ կամ չգիտեմ, աջակցելու ցանկություն։ Խնդրանքս է, որ աջակցություններ առասարակ չդադարեցնեն Հայաստանի հետ կապված, չհիասթափվեն, որովհետև բոլորը չի որ խափում են, մենք կոնկրետ գործող ապացուցում ենք։ Խնդրանքս մյուս կողմից է, որ մասնագետները պատրաստ լինեն վերապատրաստվելու, չընդունեն, որ իրենք ամեն ինչ գիտեն, որովհետև մենք էլ կարողանանք ուրիշ երկրների մասնագետներին մեր փորձով վարակենք։ Եվ նաև խնդրանքս է, որ հոգեբանական բուժմանը չվերաբերվեն որպես գժանալուցի։ Սա գժանոց, սա ռեստարտ ծրագրեր է, որտեղ մենք մարդկանց օգնում ենք ուղղակի մի level ավել անցնելու։ Սա է միակ խնդրանքս, իսկ գիտեք, օգնողներին չի որ պետք է խնդրես դու։ Ես հասկացել եմ, որ մարդկանց խնդրել պետք չի, ովքեր որ օգնելու են, օգնում են, ովքեր որ չեն օգնելու, չեն օգնելու, մենք պաշտպանվում ենք միայն խանգարողներից։
ուրիշ ոչինչ չենք անում։ Ես պաշտպանում եմ կենտրոնը մարդկանցից, ովքեր կփորձեն խանգարել, ովքեր ուզում են օգնեն, գալիս են, չեն ուզում օգնեն, իրենք չեն խանգարում։ Սրան ջան, շնորհակալ եմ այսօրվա մեր հետաքրքրության համար, բայց հատկապես շնորհակալ եմ, հա, այդպես քո նպատակասլաց նախաձախնդիր տեսակի համար։ Բոլորիս է պետք մեզ կամ փոքր, հա, նպատակ դնել եւ ինչքան էլ թերավատությամբ շրջապատված լինենք, հասնել այդ նպատակի իրագործմանը, շնորհակալ եմ։ Իսկ մենք կշարունակենք դեր քննարկումները տաղավարի եթերում, թե կրթության, թե գիտության բազմաթիվ հիմնախնդիրների շուրջ։